Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարբինյանի նախաձեռնությամբ քաղաքում ձևավորվել է սոցիալական գործընկերության բարի ավանդույթ։ Քաղաքի հիմնական ձեռնարկությունները քաղաքապետանի հետ միասին աջակցում են տնակային ավանների բնակիչներին։ Սամվել Դարբինյանը վերջերս պայմանավորվածություն էր ձեռքբերել Վանաձորի Գլորիա և Սարտոն կարի ֆաբրիկաների տնօրինության հետ նմանատիպ ընտանիքներին բարեկորցական ծրագրի շրջանակներում ֆաբրիկայի արտադրած հագուստներից անվճար տրամադրելու վերաբերյալ։ Ապրիլի 26-ին քաղաքապետանի հանձնախմբի կողմից համայնքի ենթակայության երկու հարակացաններում իրականացվեց հագուստի բաշխում հարակացանների բնակիչներին։ Առաջիկայում նախատեսվում է հագուստի բաշխում իրականացնել նաև Սանկտ Պետերբուրգի, Ուկրշինի և այլ տնակային ավաններին և համայնքի սոցիալապես առապել անապահով ընտանիքներին։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարբինյանը և համայնքի բնակիչները խորին շնորհակալություն են հայտնում Գլորիա և Սարտոն ֆաբրիկաների տնօրինությանը համայնքի բնակիչներին պարբերաբար մարդասիրական օգնության տրամադրման համար։